Եթերում պաշտպանության, նախարարության, տեղեկատվության և հասարակայնության հետ կապերի վարչության Զինուժ հեռուստացրագրի կիրակնօրյա թողարկումն է։ Բարև ձեզ։ Անցած կիրակի օրը պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանը աշխատանքային հերթական այցով եղել է զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորամասերում։ Այցի մանրամասները ներկայացվող տեսանյութում։ Մարտի 20-ին Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարար Սեյրան Օհանյանն աշխատանքային այց է կատարել զինված ուժերի հակաօդային պաշտպանության մի քանի զորամասեր և հենակետեր։ Զորամասերի անձնակազմերի մի մասը հերթապահություն էր իրականացնում, մյուսներն էլ զբաղված էին կիրակնօրյա միջոցառումների անցկացմամբ։ Զրուցելով զինվորների հետ և գոհունակություն հայտնելով հակաօդային պաշտպանության մարտական պատրաստության վերաբերյալ, Սեյրան Օհանյանը նշեց, որ ցանկացած զինվոր պետք է խորապես ըմբռնի իր գործի ու ծառայության կարևորությունը, առաջնորդվի հայրենիքը պաշտպանելու պատասխանատվության բարձր գիտակցմամբ։ Հայաստանի օդային այս հատվածի հսկողությունն ու պահպանումն իրականացնում են զինված ուժերի հակաօդային պաշտպանության զորամասերից մեկի և 102-րդ ռուսական ռազմական զինծառայողները։ Համատեղ հրամանատարական կետում պաշտպանության նախարարին զեկուցվեց ընթացող ծառայության և մարտական հերթապահության արդյունքների մասին։ Զորամասերում Սեյրան Օհանյանը ծանոթացավ զինվորների մարտական ու մասնագիտական պատրաստությանը, սոցիալ-կենցաղային ու զորանոցային պայմաններին։ Այցի ավարտին պաշտպանության նախարարը անմիջական զրույց ունեցավ զինծառայողների հետ։ Զրույցի թեման բազմազան էր, անձնական խնդիրներից մինչև հակաօդային պաշտպանության մարտական խնդիրները։ Քանի ինքնատիպ կարող ենք ոչնչացնել։ Իսկ պատասխանը առայժմ չենք հնչեցնում։ Ազգային բանակի ուսումնական զորամասերում շուտով կմեկնարկեն ամփոփիչ քննությունները։ Ապագա կրտսեր հրամանատարների հետ անցկացվող պարապմունքներն ու դասընթացներն այժմ թևակոխել են վճռական փուլ։ Եվ ահա այս շաբաթ Զինուժ հեռուստացրագրի նկարահանող խումբը հետևել է զինված ուժերի կապի ուսումնական զորամասի դաշտային ելքի ընթացքին։ Կապի ուսումնական զորամասի ստորաբաժանումների համար պարբերաբար կազմակերպվող դաշտային ելքերի ընթացքում ապագա կրտսեր հրամանատարները, ռադիոհեռախոսավարները և ռադիոհեռագրավարները ուսումնասիրում են մասնագիտական և մարտավարամասնագիտական առարկաներ։ Զորամասի վարժադաշտում ձեռք են բերվում նաև անհրաժեշտ կոփվածությունը և տոկունությունը, որոնք ապագա ջոկի հրամանատարներին պետք կգան ճամբարային հավաքների և զորավարժությունների ժամանակ։ Իսկ դա կլինի արդեն ավարտական քննություններից հետո, երբ տղաները կհամալրեն զորատեսակի ստորաբաժանումները, կապի զորքերը։ Գործնական դասընթացների միջոցով այստեղ է կատարվում տեսական գիտելիքների ամրապնդումը։ Հրամանատարական կազմի գլխավոր խնդիրը կուրսանտների հրամանատարական ունակությունների զարգացումն է։ Տղաները պետք է սովորեն ռադիոկայան բացազատել, կապ հաստատել այլ ստորաբաժանումների հետ, այնուհետև կարճ ժամանակահատվածում հավաքել ռադիոկայանը։ Այստեղ վարժադաշտում նրանք նաև պետք է ապացուցեն, որ զորամասի հրամանատարությունը փոխգնդապետ Գագիկ Մովսիսյանի գլխավորությամբ ճիշտ ընտրություն է կատարել 2010 թվականի աշնանային զորակոչի ընթացքում։ Չէ՞ որ կուրսանտական կազմի ընտրության ժամանակ հաշվի են առնվում տարբեր բարձագույն ուսումնական հաստատությունների շրջանավարտների և միջնակարգ կրթություն ստացած պատանիների գրագիտությունը, տեխնիկական առարկաների, մաթեմատիկայի, ֆիզիկայի իմացության աստիճանը և ամենակարևորը ապագա կրտսեր սերժանտների առողջական վիճակը, շարային ծառայության պիտանելիությունը։ Կապի ջոկի հրամանատարի պաշտոնը բանակային այն կարևոր օղակն է, որից մեծապես կախված է զորքերի անխափան կենսագործունեությունը և մարտունակությունը։ Մոտիկից ծանոթանալով ապագա կրտսեր հրամանատարների հետ հանդիպեցինք հետաքրքիր կենսագրություն ունեցող կուրսանտների։ Ծնվել եմ Հայաստանում, 2 տարի մեծացել եմ, գնացել եմ Բուղարիայում ընտանիքով։ Այնտեղ մանկապարտեզ եմ գնացել, դպրոցում ավարտել, 16 տարի ընդեղ ապրել ենք, ու եւ արդեն բանակից տարիքը եկավ, պետք է արդեն գամ բանակ, եկա Հայաստան, ծառայեմ հայրենիքիս համար, տնեցիկ մնացին ընդեղ, հայերեն խոսալ, գրել բանակում եմ սովորել, ըստեղ 2 ամսվա ընթացքում սովորել եմ տառերը, ու հիմա հասցնում եմ գրեմ արդեն։ Հարկ է նաև նշել, որ զորքերում ծառայում են ոչ միայն արտերկրից հայրենիք վերադարձած, այլև թերի բարձագույն կրթություն ունեցող երիտասարդներ, ովքեր ժամկետային զինծառայությունից հետո բուհեր կվերադառնան ու կշարունակեն իրենց ուսումը, սակայն արդեն կապավորի մասնագիտություն և բանակային կյանքի փորձ ձեռք բերած։ Հայաստանի Հանրապետության սահմանադրության մեջ հստակ ամրագրված է. Հայաստանի Հանրապետության յուրաքանչյուր քաղաքացու պարտքն է օրենքով նախատեսված կարգով երկամյա պարտադիր զինծառայություն անցնել Հայաստանի Հանրապետության զինված ուժերում։ Սակայն ի՞նչ է զինծառայությունը զինվորների աչքերով։ Ի՞նչ են նրանք յուրացնում և որքանով են փոխակերպվում բանակային ծառայության ընթացքում։ Այս հարցերի պատասխանները Ներսես Իվանյանի պատրաստած տեսանյութում։ Վաչե Կարապետյանը ծառայում է Հայաստանի Հանրապետության զինված ուժերի հրետանային զորամասերից մեկում։ Խոսելով զինծառայության մասին, Վաչեն նկատում է, որ սկզբնական շրջանում ամենադժվարը թերևս բանակային կարգ ու կանոնին վարժվելն էր
հանրային կյանքից ու առօրյայից կտրվելն ու զինվորական օրակարգին հետևելը։ Անսովոր առավոտվա վերկացներ եւ քաղաքացիական կարգին ոչ մեկ 6:30-ից չի ելնում։ Այսինքն Եվրոպայով ուտելը, այսինքն չես կարող նստել եւ ինչքան ուզես այդքան ուտես։ Սա ինչ խոսք ժամանակավոր է։ Վաճեի հավաստմամբ, սակայն առավել կարևոր է այն, որ ամենօրյա հստակ կարգացուցակի եւ պարբերական վարժանքների արդյունքում զարգանում ես թե ֆիզիկապես եւ թե հոգեպես, դառնալով առավել ինքնավստահ, հասուն եւ պատասխանատու։ Ֆիզիկական առումով շատ եմ փոխվել, ամենուր կովվում ենք, դա ամեն ինչ ասում է, ամենուր, եթե ֆիզայդ կայսանում, քո մամինը կովվում է, չի կարող ուրիշ ձևնել, եթե պարապում ես, ինքդ քով աշխատում ես, արդյունքի կհասես անպայման։ Ծառայության ընթացքում տղայից տղամարդ ես դառնում, փաստում է Վաճեն, բայց դա էլ ամենը չէ։ Ներաշխարում կատարված փոփոխություններից բացի զինծառայության ավարտին քեզ հետ են մնում քո բանակային ընկերները։ Նրանք, ովքեր քո կողքին են եղել ծառայության ընթացքում, քեզ հետ կիսել են զինվորական հացն ու անհրաժեշտության դեպքում էլ զորավիգ եղել։ Բանակային ընկերը դա մի ուտիշ ընկեր է, նույնիսկ ինչ որ մանկության ընկեր կամ քաղաքացիական թաղի ընկեր, բանակային ընկերը դες որ հաստատ ամեն մի բանակող կտան։ Միասին եք հացտում, նաև միակ մարդն է, որ ամեն պահին կարող է օգնել։ Վաճեի դիտարկմամբ բանակը մեր բոլորիս հավաքական կերպարի արտացոլումն է։ Ըստ այդմ, այն իհարկե չի կարելի պատկերացնել առանց հասարակության շրջանում արկախնդիրների ու թերությունների, սակայն հակառակ դրանց հենց բանակում է ձևավորվում մի սուարյուն ստանում հայրենիքին անմնացորդ ծառայելու, հարկեղած դեպքում էլ կյանքի գնով պաշտպանելու գիտակցումը։ Իսկ դա Վաճեի խոսքերով քիչ բան չէ։ Ինչ վերաբերում է ազգային բանակի դերակատարությանն առհասարակ, ապա Վաճեն նկատում է, որ անցած 15 ամիսն էլ բավական էր հիմնովին ընկալելու, որ մեր բարդ տարածաշրջանում և ռազմաքաղաքական արկապայմաններում անգնահատելի է մեր զինված ուժերի դերը, այն է մեր երկրի անվտանգության ապահովումը։ Շարունակվում է զինված ուժերի համալրումը շարքային կազմի պայմանագրային զինծառայողներով։ Պայմանագրային հիմունքներով զինվորական ծառայության կարող են անցնել շարքային կազմի 20-ից 40 տարեկան արական սեռի այն պահեստազորայինները, ովքեր ունեն ֆիզիկական և առողջական բավարար տվյալներ։ Իսկ սահմանամերձ բնակավայրերից պայմանագրային զինվորական ծառայության կարող են անցնել մինչև 45 տարեկան արական սեռի ներկայացուցիչները։ Ծառայության ընթացքում պայմանագրային զինծառայողները կստանան 82,000 դրամ, իսկ առաջին գծում մինչև 105,000 դրամ աշխատավարձ և կօգտվեն զինծառայողների և նրանց ընտանիքի անդամների սոցիալական ապահովության մասին Հայաստանի Հանրապետության օրենսդրությամբ նախատեսված բոլոր իրավունքներից և արտոնություններից։ Մանրամասն տեղեկությունների համար կարող եք դիմել տարածքային զինկոմիսարիատ կամ զանգահարել 29-44 53 հեռախոսահամարով։ Շարունակում ենք թողարկումը։ Ինչպես գիտեք, Պաշտպանության նախարարության նախաձեռնությամբ վերջին տարիներին մեծ ուշադրություն է դարձվում մատաղ սերնդի ռազմահայրենասիրական դաստիարակության խնդիրների լուծմանը։ Եվ տեսանյութը, որն այժմ կներկայացնենք ձեր ուշադրությանը, անդրադարձ է այդ խնդիրների լուծման շրջանակում այս շաբաթ տեղի ունեցած հավաքին։ Մարտի 24-ին Արարատի մարզի Մղջյան գյուղի միջնակարգ դպրոցում տեղի ունեցավ մարզի դպրոցների զինղեկների ամփոփիչ հավաքը, որը գլխավորում էր Պաշտպանության նախարարի խորհրդական գեներալ լեյտենանտ Մուրադ Սարգսյանը։ Պաշտպանության ու կրթության և գիտության նախարարությունների համագործակցության արդյունքում Երևանի և Հանրապետության մարզերի գրեթե բոլոր դպրոցներում անց են կացվում համատեղ ծրագրեր, որոնց նպատակն է զարգ տալ մատաղ սերնդի շրջանում ռազմահայրենասիրական դաստիարակության խնդիրների լուծմանը։ Զինղեկների հետ շրջելով մարզի օրինակելի դպրոցներից մեկում Մուրադ Սարգսյանը գնահատեց վերջին ամիսներին կատարված աշխատանքի որակն ու հպարտությամբ նշեց, որ ծրագրում ընդգրկված բոլոր դպրոցներն արդեն կահավորված են անհրաժեշտ կահույքով, տեխնիկայով, ինչպես նաև մարզահրապարակներով, մարտավարության, շարային պատրաստության, գրակային և քաղաքացիական պաշտպանության դասապրոցեսները պատշաճորեն կազմակերպելու համար։ Արդեն դահլիճում հավաքվածները խոսեցին նախորդ փուլի ընթացքում արձանագրված բաստողումների, դրանց շտկման ուղիների ու հետագա ծրագրերի մասին։ Ամփոփիչ հավաքի վերջում, հաշվի առնելով դպրոցական կոլեկտիվների ներդրումը վերոհիշյալ ծրագրերի իրականացման գործում, պաշտպանության նախարարության ներկայացուցիչները մեդալներով, պատվոգրերով ու ձեռքի ժամացույցներով պարգևատրեցին ինչպես մասնակից դպրոցների տնօրեններին, այնպես էլ դպրոցների զինղեկներին, նորանոր հաջողություններ մաղթելով դահլիճում ներկա մանկավարժներին։ Տարեց տարի ավելանում է զինվորականի մասնագիտություն ընտրող աղջիկների թիվը։ Ստանալով համապատասխան կրթություն, նրանցից ոմանք նախնական զինվորական պատրաստություն առարկան են դասավանդում հանրակրթական դպրոցներում, կարծես այս կերպ ցանկանալով դրսևորել հայրենասիրական մղումները։ Նրանցից մեկն էլ Գյումրիի թիվ 1 միջնակարգ դպրոցի զինղեկ Մարիաննա Մացոյանն է։
Յուրաքանչյուր ոք ուրույն կերպով է ընկալում հայրենասիրության հասկացությունը, մեկն իր արվեստով, մեկը ստեղծագործություններով, իսկ Մարիանա Մացոյանը շուրջ 5 տարի է մատաղ սերնդի է կրտում։ Հայրերի օրինակը կյանքի ուղու է վերածվել նաև դստեր համար, ով ստանձնել է ապագա զինվորների նախապատրաստման ոչ ձյուրին, պատասխանատու և պատվաբեր գործը։ Սիրահոժար համագործակցում է նաև ծնողների հետ, հավատացած լինելով, որ համատեղ ջանքերով կարելի է հայրենասիրության ոգին սերմանել։ Հիմնականում մենք համագործակցում ենք բոլորս միասին, ուսուցիչ, աշակերտ, ծնող համատեղ ենք աշխատում, որպեսզի կարողանանք ճիշտ կրտենք ու դասիրակենք աշակերտների մեջ հայրենասիրական ոգին։ Ծնող ուսուցիչ համագործակցության արդյունավետությունը տալիս է իր պատուգները։ Դա է փաստում աշակերտների դիրքորոշումը, ձևով տարբերվում են դրանք, բայց բնույթով նույնն են, ինչը մեկ բառով կոչվում է հայրենասիրություն։ Ինչ կարծեքով այս առարկան հենց մեր պաշտպանությունն է։ Մենք ապագա զինվորներն ենք, մեր եւ պարտական ենք ծառայել մեր հայրենիքին։ Եթե մենք չիմանանք այս առարկան, կոնե նախնական պետք է մնանք, որպեսզի կարողանանք զորամասում մեր իմացածը կիրառել։ Պաշտպանել հայրենիքը ես հասկանում եմ այսպես, քանի որ ես կրվում եմ իմ ծնողների համար, ես ցանկանում եմ պաշտպանել նրանց կյանքը, եւ դա է հիմնականում ինձ ոգի տալիս։ Մարդ իր կյանքում պետք է ունենա նպատակ, իսկ նպատակներից մեկն էլ դա հայրենիքին օգուտ բերելը եւ հայրենիքի համար նախ ծառայելը, հայրենիքի համար մի լավ բան անելն է։ Այս հավատն ու վստահությունը Հայաստանի եւ նրա բանակի մասին միայն տեսական գիտելիքներով չէ, որ ձևավորվել է։ Այստեղ հաճախակի են այցեր կազմակերպում դեպի զորամասեր։ Երեխաները ցանոթանում են զորամասերի առօրյային, սկսած վերկացից մինչև գործնական պարապմունքներն ու ֆիզիկական պատրաստվածությունը։ Նրանց համար հնարավորություն է ստեղծվել ցանոթանալու նաև զինատեսակներին։ Քիչ են նաև հանդիպումներ այն մարդկանց հետ, ովքեր հենց երկրի անկախության կերտողներն են եղել։ Դպրոցի դերը անչափ մեծ է, կարելի ասել ընտանիքից ավելի կարևոր է դպրոցում, որովհետև մենք պետք է կարողանանք ճիշտ ձևով աշակերտներին այդ ամեն ինչը սերմանենք, որպեսզի նրանք կարողանան ճիշտ ընկալեն այն ամենը, ինչ տեղի է ունենում բանակում։ Արդյունքներն սպասեցնել չեն տվել։ Ուսուցչուհի Մարիանա Մացոյանը հպարտությամբ է հիշատակում այն շնորհակալագրերը, որոնք ստացվել են տարբեր զորամասերից իրենց դպրոցի նախկին աշակերտների լավ ծառայության համար։ Պատահական չէ, որ այսօրվա աշակերտների մեջ էլ քիչ չեն զինվորականի մասնագիտություն ընտրել ցանկացողները։ Մեր հաջորդ տեսանյութն անդրադարձ է Պաշտպանության նախարարության ռազմաուսումնական բարձրագույն հաստատությունների ուսումնական առօրյային, ներկայացնում է Վադիմ Ղարիբյանը։ Հանրապետության գլխավոր սպայական դարտնոցում Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում շարունակվում է ուսումնական գործընթացը։ Տարբեր ֆակուլտետների մասնագիտական լսարաններում եւ դասասենյակներում ընթանում են զինված ուժերի ապագա սպաների ծանրաբեռնված դասընթացները։ 4 տարի տևողությամբ ուսումնառությունը անտարակույս բավարար ժամանակահատված է՝ լիարժեք տեսական եւ գործնական գիտելիքներ ձեռք բերելու եւ սպայական ուսադիրներին արժանանալու համար։ Սակայն ազգային բանակի սպան սովորում է իր զինվորական կյանքի ամբողջ ընթացքում, շարունակ կատարելագործելով մարտավարամասնագիտական հմտությունները, անհրաժեշտ փորձը ձեռք բերելով եւ ամենակարևորը՝ ընտելանալով կանոնակարգված առօրյային։ Այս առումով ռազմական ինստիտուտում ստեղծված են բոլոր անհրաժեշտ պայմանները, իսկ նախորդ ուսումնական տարիների համեմատությամբ ինստիտուտի գերազանցի կուրսանտներին այսօր հնարավորություն է ընձեռված ստաժավորում անցնել ոչ միայն զորքերում, այլև արտերկրում։ Սովորելու ընթացքում նաև գործողվել եմ Չինաստան, որտեղ ինձ բարդ վիճակվեց ծանոթանալ Չինաստանի զինված ուժերի հետ, որոշ գիտելիքներ ձեռք բերել նրանց զինված ուժերից։ Դա ինձ համար եւս շատ մեծ փորձ էր, որի արդյունքում ավելի մեծացավ իմ աշխարհայացքը եւ ավելի բարձր գիտելիքներով վերադարձա ես Չինաստանից։ Վազգեն Սարգսյանի անվան ռազմական ինստիտուտում մշտապես մեծ ուշադրություն է դարձվել կուրսանտների ֆիզիկական պատրաստությանը։ Ընդունվելով ինստիտուտ 17-ամյա պատանիները ժամանակի ընթացքում այնպես են կոփվում, որ ունակ են հաջողությամբ մասնակցելու համաբանակային սպարտակիադաներին։ Ֆիզպատրաստությունն անչափ կարևոր առարկա է ոչ միայն ապագա մոտոհրաձիկ և հրետանավոր սպաների, այլև օդուժը, հակաօդային պաշտպանության և կապի զորքերը առաջիկայում համալրող Արմենակ Խանփերյանցի անվան ռազմական ավիացիոն ինստիտուտի շրջանավարտների համար։ Հատկապես ռազմական օդաչունները պետք է ֆիզիկապես անչափ ամուր լինեն, ինչն անշուշտ մեծապես նպաստում է նաև հոգեբանական